Ողջույն սիրելի ուղդիր, այսօր հայ ինքնության խոսքի տաղավարում զրուցելու ենք հայ ժամանակակից կոմպոզիտոր, Հայաստանի կոմպոզիտորների միության անդամ, միջազգային մրցույթների դափնեկիր Ժիրայր Շահրիմանյանի հետ։ Ողջույն Ժիրայր։ Ողջույն Սանդրա։ Շնորհակալ ենք հրավեր ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Շնորհակալություն, ներկայացնեմ Ժիրայրին։ Ժիրայր Շահրիմանյանը ծնվել է 1988 թվականին, փետրվարի 5-ին Երևանում։ Սովորել և գերազանց ավարտել է Յավուրովի անվան համար 131 հանրակրթական դպրոցը, Ավետ Գաբրելյանի անվան համար 12 երաժշտական դպրոցի դաշնամուրային և ստեղծագործական բաժինները։ 2003-2004 թվականներին կոմպոզիցիայի և տեսության դասերը վերցրել կոմպոզիտոր Մարտուն Իսրայելյանից, ընդունվել Երևանի պետական կոնսերվատորիա կոմպոզիցիայի բաժին և գերազանց ավարտել է Երևանի պետական կոնսերվատորիայի բակալավրատուրան, ապա նաև մագիստրատուրան։ Շահրիմանյանը համագործակցում է այնպիսի անսամբլների և մենակատարների հետ, ինչպիսիք են Սիմֆոնիա Տորոնտո նվագախումբը Կանադայից, Collective Octet-ը Հոլանդիա, Տերոիր դաշնամուրային տրիոն ԱՄՆ, Սոֆիա երգչախումբը Ուկրաինա, երգեհոնահար Դրագան Թրայերը Խորվաթիա, Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը, Հայաստանի պետական կամերային երգչախումբը, դաշնակահար Հայկ Մելիքյանը։ Ժիրայր Շահրիմանյանի մրցանակները ընդգրկում են Ղազարոս Սարյանի անվան վոկալ ստեղծագործությունների մրցույթը, Հեղինե Տերղևոնդյանի անվան նվագակցողների մրցույթը, Երգող Հայաստան մանկական խմբերքերի մրցույթը, 1900+ համահայկական դաշնամուրային ստեղծագործությունների մրցույթը, Արամ Խաչատրյանի անվան միջազգային մրցույթը, համաշխարհային հայկական կոնգրեսի մրցանակ տարվա լավագույն ստեղծագործություն անվանակարգում, Ավե Մարիա հայ-շվեցարական մրցույթը, երիտասարդ կոմպոզիտորների կամերային երաժշտության հանրապետական մրցույթ առաջին մրցանակ, Slide Factory միջազգային մրցույթ փառատոն և առաջին մրցանակ համահայկական կոմպոզիտորական մրցույթում նվիրված հայոց եղեռնի 100-ամյակին։ Ասենք, որ Ժիրայր Շահրիմանյանը հեղինակ է 70-ից ավելի ստեղծագործությունների, այդ թվում Ձմեռային խաղ, խաղաղ տողեր, կանտատան, 3 սիմֆոնիան և սիմֆոնետան։ Մնացածները արդեն կարող ենք ներկայացնել հաջորդիվ։ Ողջույն Ժիրայր կրկին և եկեք հենց այսօր սկսենք հայ մշակույթի այսօրվա իրավիճակից։ Ինչպես գիտենք, 2018 թվականից ի վեր, երբ որ Հայաստանի Հանրապետությունում նոր կառավարություն ձևավորվեց, ինչպես ասում են ժողովրդի ընտրությամբ, այդ կառավարությունը գտավ, որ այլևս Հայաստանի Հանրապետությունում մշակույթի նախարարությունը ավելորդ է, և Հայաստանի Հանրապետությունը այլևս չունի մշակույթի նախարարություն։ Դուք որպես մշակույթի արվեստի կայացած մարդ, խնդրում եմ, ձեր խոսքը հնչեցրեք այսօր։ Նախ ասեմ, որ այդ որոշումը կայացնելուց որևէ մշակույթի արվեստի գործիչի կարծիք չի հարցվել, ես դա հաստատ եմ ասում, այսինքն դա միայն կառավարությունն է, այդ պետական չինովնիկները իրենք են դա որոշել։ Ճիշտ կլիներ, որ այդպիսի լուրջ որոշում, այդպիսի բեկումնային որոշում կայացնելուց առաջ գոնե մի քանի անգամ խորհրդակցություններ լիներ, ժողովներ լիներ, որպեսզի պարզեին ինչ թերացումներ կա և եթե դա չլինի այդ մարմինը պետական, ինչպես է շարունակելու մշակույթի իր կյանքը։ Ոչ մի այդպիսի մոտեցում չեղավ։ Ես հիշում եմ, բավական շատ արվեստի գործիչներ իրենց բողոքի ձայնը բարձրացրեցին այդ ժամանակ, բայց ցավոք դա չլսվեց, ինչպես և չլսվեց շատ ուրիշ ոլորտներում այդ ահազանգերը։ Մշակույթի նախարարությունը, գիտեք, այն տեսքով, որը որ կար մինչև 2018 թվականը, իհարկե սխալ կլինի ասել, որ դա արդյունավետ էր աշխատում, շատ թերացումներ կային, բայց էլի, ասենք, լինում էր, երբ որ երաժիշներ, ես կարամ իմ ասպարեզից մանրամասներ ասեմ, որովհետև դա իմ լավ տիրապետում, լինում էր, որ դիմում էին դահլիճը տրամադրելու խնդրանքով, կամ լինում էր որոշակի աջակցություն հայ ժամանակակից հեղինակների նոտաները հրատարակելուց, մի քանի այդպիսի ձեռնարկ եղել է և ես էլ եմ մասնակցել, հրատարակվել եմ։ Այսինքն թեկուս ուշ-ուշ ոչ արդյունավետ, ասենք շատ ինտենսիվ, բայց ինչ-որ աջակցություն լինում էր, որպեսզի դա ավելի համակարգ, ավելի արդյունավետ աշխատեր, ավելի դա նպաստեր հայ արվեստի տարածմանը նաև Հայաստանից դուրս,
որոշ շտկումներ էր պետք, որոշ բարեփոխումներ, բայց վերցնել այդ խնդիրներով նախարարություն ուղղակի կտրել, փակել, դա ամենակարճ ճանապարհն էր այդ այսպես ասած գլխացավանքից ազատվելու, ինչը որ գնաց ներկայիս կառավարությունը։ Դա ես իհարկե սխալ եմ համարում, այսօրվա դրությամբ միացված է դա մի հատ մեծ նախարարություն է, աննորմալ մեծ նախարարություն, որտեղ եւ կրթություն է, եւ սպորտ է, եւ ամեն ինչ կա այդտեղ։ Եվ այդպիսի մեծ ոչ Հայաստանին հարմար կառավարման ձևը անընդունելի է եւ առհասարակ չի աշխատում։ Ըստ ձեզ հայ մշակույթը կորցնում է չունենալով առանձին նախարարություն եւ մի գուցե ավելի արդյունավետ կլիներ ստեղծվեր մշակույթի նախարարություն նորովի, քննարկելով մշակույթի գործիչների հետ եւ արդյունքում ունենալով մի այնպիսի նախարարություն, որը իրականում հայ մշակույթի տարածմամբ, պահպանմամբ եւ զարգացմամբ զբաղվեր։ Միանշանակ, միանշանակ այդպես դին, այդտեղ պայմանագրված գրված լինեն մասնագետներ, մշակութաբաններ, արվեստաբաններ, որոնք զբաղվեն եւ ինչպես ասեցիք ժառանգությամբ, մեր որը հսկայական է դարերից եկած եւ ներկա խնդիրներով եւ ապագայի խնդիրներով, որպեսզի այդ ամեն ինչը հասնի մարդկանց, այդ ամեն ինչը վավերագրվի, տեսագրվի, շատ հարցեր կան, շատ անելիքներ կան, որով որ այսպիսի նախարարությունը, այսպիսի հսկա ուրճացված նախարարությունը չի կարող զբաղվել։ Այդտեղ կոնկրետ մասնագետները պետք է նույնիսկ հասարակական հիմունքներով, օրինակ, եթե լինի արդյունավետ աշխատանք, ես ինքս պատրաստ եմ մասնակցելու, բայց որ դա աշխատող լինի, ոչ թե լինի ուղղակի դեկլարատիվ, որպեսզի խոսեն, նկարահանվի այդ ամենից եւ դրանից ինչպես որ հիմնականում մեր մոտ առնում է։ Այդ ամեն ինչի մասին խոսում ենք, գեղեցիկ ռեպորտաժներ են անում, բայց իրական կյանքում աշխատանքը շատ քիչ է լինում, հազվադեպ է լինում։ Օրինակ, տեսեք, այս 30 տարուց ավել է անկախ Հայաստանի պատմության մեջ, այդպես էլ այդ հարցը չդրվեց, որ մեր պետական կոլեկտիվները, նվագախմբերը, երգչախմբերը պարտադիր կատարեն հայ կոմպոզիտորներին եւ դասականներին եւ ժամանակակիցներին։ Այդ հարցը անընդհատ խոսվում է միայն մեր նեղ մասնագիտական կոմպոզիտորական շրջանակում։ Բայց դա եթե ամրագրվել օրենքի տեսքով, որպեսզի, գիտեք, մենք ստեղծագործող ժողովուրդ ենք, մեր համար այդ ասպարեզը մշակույթի արվեստի շատ կարևոր է։ Ես ինչի են ասենք, մեր հեղինակները շատ հաճախ Հայաստանից գնում, որովհետև չեն գնահատվում, չեն կատարվում, կոմպոզիտորը ինչպես պետք է ներկայանա, համերգի տեսքով, որպեսզի երաժշտությունը հնչի։ Էլ չեմ ասում, մեր դասականները շատ մոռացված են հիմա, կոմպոզիտորներ կան, որ առհասարակ չեն հնչում կամ տարիներով չեն հնչում։ Օրինակ Արամ Խաչատրյանի ժամանակակից եղել է Գրիգոր Եղիազարյան, ով որ բալետներ ունի, հրաշալի սիմֆոնիկ գործեր ունի, գրեթե չի կատարվում, ես այս տարիների ընթացքում չեմ լսել, եւ շատ հեղինակներ կան, որ անարդար ձևը մոռացվել են, նոտաները կան, պահպանված են, օրինակ պետական սիմֆոնիկ նվագախումբը ամեն տարի անում է հայ կոմպոզիտորական արվեստ փառատոն եւ որոշ չափով փորձում է այդ բացը լրացնել, բայց մի նվագախումբը դա չի կարող ամբողջությամբ անել, պետք է դրան լցվեն մեր օպերայի, բալետի թատրոնը, որը կոչվում է ազգային թատրոն, բայց ընդամենը 1-2 օպերա, բալետ է կատարում հայ հեղինակների, եւ մնացած նվագախմբեր եւ երգչախմբեր, դա պետք է լինի պետական քաղաքականություն, ինչպես եղել է խորհրդային տարիներին, բոլոր հեղինակները, նույնիսկ միջակ հեղինակները կատարվել են, հետո ժամանակի ընթացքում դա մահվում է, պետք չէ դրանից վախենալ, մի արժեքավորը, տաղանդավորը միևնույնն է մնալու է այդ ամենի մեջ։ Դա չի արվում դա, որովհետև մեր դիրիժորների, գերարտական ղեկավարների մեծ մասը ազգային մտածողությունը չունի, որ դա առաջի հերթին պետք է ծառայի հայ արվեստին, հետո նոր անդրադառնան համաշխարհային դասական արվեստին, առանց իրենց շատ անդրադարձել այդ երաժշտությունը, ասենք եվրոպացի կոմպոզիտորները անընդհատ կատարվում են աշխարհում, պետք չի, դա լինի 99% իրենց երգացանկում, իսկ 1% հազիվ լինի հայ երաժշտությունը։ Իսկ դուք ձեր խոսքում ասացիք, մեր արվեստագետները, մշակույթի գործիչները ազգայինը ոնց որ հետին պլան են մղում, որպես առաջին խթան ազգայինը հետնապլան մղելու ինչը կնշեիք, ինչու չի կարևորվում այսօր հայկականը ազգայինը։ Ազգային մտածելակերպ չի կարողակի, այն ինչ որ փոքր ժողովուրդների մոտ պետք է ավելի սրված լինի, ավելի շատ ավելի դա զգացվի, քան թե մեծ հսկայական երկրներում։ Օրինակ, ես հաճախ եմ բերում հարցազրույցներում Իսրայելի օրինակը, թե իրենք ինչքան են իրենց կոմպոզիտորների կատարում, եւ իրենց Մենդելսոնից սկսած այն կոմպոզիտորները, որոնք որ հերական ծագում ունեն,
Gustav Mahler, Schoenberg, Berg, բոլոր հրեա կոմպոզիտորները կատարվում են Իսրայելում եւ ամբողջ աշխարհի մենակատար հրեաների կողմից։ Իսկ մենք օրինակ ունենք շատ տաղանդավոր կատարող երաժիշտներ, որոնք ամբողջ աշխարհով սփռված են ու հիմնականում եվրոպական երկրներում եւ Ամերիկայում։ Եվ շատ քչերը կան իրենցից, որոնք որ հետևողականորեն պրոպագանդում են հայ երաժշտությունը։ Դա պետք է արվի։ Ես հասկանում եմ, որ ոչ մեկ դրանով չի զբաղվել լուրջ, այսպես խոսացել են եւ անցը գնացել է, բայց մենք այս ժամանակ որ կորցում ենք շատ թանկ է։ Արդեն 30 տարուց ավել է ոչ մեկ այդ հարցով լուրջ չի զբաղվում, ժամանակն է որ զբաղվեն, չգիտեմ։ Ես հնարավորինս շատ կարող եմ օգտակար լինել իմ տեսակետներով, իմ մասնակցությամբ։ Իսկ հայ մշակույթը 21-րդ դարում որքանով է մրցունակ աշխարհին ներկայանալու համար ձեր գնահատմամբ։ Կարծում եմ մրցունակ է։ Կարծում եմ ունենք հեղինակներ, որոնք որ կատարվում են եւ միաժամանակ կատարվում են ուրիշ ժամանակակից հեղինակների հետ արտասահմանում եւ այսպես ասած քննությունը հաղթահարում են, որովհետեւ հայ արվեստը, հայ մշակույթը կտրված չի համաշխարհայինից, դա սնուցվում է եւ արևմտյան եւ արևելյան, մենք այնպեսի խաչմերուկում ենք շատ հարուստ, այսպես ամեն կողմից ազդեցություններ կան եւ երբ որ դա սինթեզվում է եւ ճիշտ հայկական հիմքերի վրա է դրվում, ինչպես օրինակ երաժշտության մեջ արել է Կոմիտասը, դա շատ հետարքիր է դրսում, շատ թարմ է հնչում եւ այնտեղ ինչն է գնահատում, որ ինքնատիպությունն է։ Եթե դու կրկնօրինակ ես, ասենք, գերմանացուն կամ ֆրանսիացուն, դա իրեն հետարքի չինի, որովհետև արդեն դրա օրինակը ինքն ունի։ Պետք է եւ քո անձնական եւ քո ազգային մտածողությունից այդտեղ բաներ լինի անպայման, թե չէ դա հետարքի չի լինի։ Կարծում եմ, որ մրցունակ է, ուղղակի եթե Հայաստան պետությունը շատ ավելի զբաղվեր դրանով եւ ավելի լավ ներկայացներ մեր արվեստը, թեկուզ հենց Երևանում, պարտադիր չի, որ միայն ես արտասահմանի մասին խոսեմ, օրինակ երբ որ շատ Հայաստան տուրիստներ են, չէ՞, գալիս եւ մշակութային տարբեր հաստատություններ են հաճախում, օրինակ մեր համերգային սրահներում, օպերայում, օպերաներ, բալետ երգացանկում պետք է անպայման հայ կոմպոզիտորներ լինեն եւ ոչ միայն Տիգրանյանի Անուշը լինի կամ Խաչատրյանի Կարենը լինի, այդ անպայման դա պետք է լինի, բայց դրա կողքը մենք ունենք բազմաթիվ ուրիշ օպերաներ, բալետներ, հիմա էլ կան գրված գործեր վերջի տարիներին գրված, որ շատերը այդպես տարիներով մնում են եւ չեն կատարվում։ Օրինակ ես ասեմ, հենց այս պահին իմոտ շատ մեծ ցանկություն է առաջացել բալետ գրելու, որովհետև միջև հիմա ինչ-որ գրել են, բոլորը համերգային գործեր են եղել, սիմֆոնիա, կվարտետ, ոկալշարք, բեմական արվեստին դեռ չեմ առադարձել եւ արդեն կամաս-կամաս այս վերջի ամիսներին այդպես ինչ-որ հասունանում է մի գաղափար, բայց տեսեք, պետք է անպայման լինի բալետմեյստեր, պետք է լինի օպերայի դիրիժոր, պետք է լինի այս սցենարը գրող, մի հատ մեծ համայնք է աշխատում այդտեղ եւ պետք է վստահ լինես, որովհետեւ մի քանի տարի քո կյանքից նվիրում ես դրան եւ դա հետո պետք է բեմում կենթանություն առնի, որովհետեւ այդպիսի նվիրում, այդպիսի էներգիա դնել եւ հետո նոտաները ծալեր դրել գրադարանում իհարկե շատ ծանր կլինի։ Կարող եմ ասածը մի քիչ պրագմատիկա հնչեմ, որ միջև այդ ամեն ինչը չլինի, չստեղծագործի, ստեղծագործողը ասենք թե ստեղծագործում է, բայց դա է ոգևորողը, եթե իմանում ես, որ այդ քո աշխատանքը, քո թափած կրտինքը հետո իրականություն է դառնալու, չի մնալու թղթի վրա։ Ինձ թվում է կոմպոզիտոր, եթե կոմպոզիտոր գալուսով ինձ հաստատ կհասկանա ինչ եմ ասում։ Շատ բարի։ Հայը, ասացինք, որ դուք նշեցիք, որ ստեղծագործ է հայի կերպարը եւ ստեղծագործում է նաեւ այս պայմաններում, երբ որ դեգրադացիա ենք դեպի գնում եւ չենք գնահատում մեր մշակույթը, մեր արվեստը։ Իհարկե ողջունելի է, որ այսօր հայ երիտասարդը, հայ արդեն կայացած կոմպոզիտորը, երգիչը, նկարիչը, արվեստագետը ստեղծագործում է, իսկ ինչ պիտի լինի, ինչ պիտի արվի, հասարակությունը ինչ անելիքներ ունի, որպիսի ոգեշնչի երիտասարդին եւ արդյոք միայն երիտասարդ ստեղծագործողին, որպիսի նա ստեղծագործություններ նորովի ներկայացնի, արդեն մեր ազգայինը համեմելով կամ զուգահեռելով 21-րդ դարի պահանջների հետ, ինչ ունեք էստեղ ասելու եւ հասարակությանը, եւ պետությանը, իշխանությունները ինչ անելիքներ ունեն, որտեղ որ թերանում են։ Հասարակությունից կոնկրետ ես չեմ ակնկալում ինչ-որ բան, որովհետեւ հասարակությունը ինքը ձևավորվում է տվյալ միջավայրով, տվյալ արժեքներով,
Այդ արժեքները ստեղծում են արվեստագետները, իսկ հասարակությանը հասցնելուն, դա ըստ պատշաճի ներկայացնելու կամ մասնակցում է պետությունը կամ մասնավոր ինչ-որ մեցենատներ։ Պատմության մեջ շատ կոմպոզիտորներ գիտենք, եվրոպական, որ իրենց ոչ թե ասենք պետությունն է աջակցել, այլ եղել է ինչ-որ մի մեծահարուստ, ինչպես օրինակ Վագների դեպքում էր, երբ որ կար մի իշխան, որը որ շատ սիրում էր օպերան և աջակցեց, թատրոն կառուցեց նրա համար։ Այսինքն անպայման այդ աջակցությունը պետք է, որտեղ արվեստագետը շատ սահմանափակ ռեսուրսներ ունի, ինքը իր կյանքի մեծ մասը ժամանակը ծախսում է իր ինքնակատարելագործման վրա, ստեղծագործելու վրա, նա պրակտիկ մարդ չի, որպեսզի կարողանա այդ մնացած կենցաղային հարցերը լուծի։ Այստեղ է, որ այն անպայման այդ օղակը պետք է, որը հասարակության հետ կապի։ Հասարակությունը, որ մենք լինելով փոքր քանակով քիչ ազգ, միևնույն է, մենք ունենք այդ գնահատող թեկուս փոքրաթիվ հասարակությունը, որը որ և թատրոն է գալիս, և համերգ է գալիս, ուղղակի ասենք, երբ որ երկար ժամանակ չի լինում ներկայ պահին ստեղծված ստեղծագործությունների ներկայացումը, դա աստիճանաբար մարդկանց ականջից, մարդկանց գիտակցությունից դուրս է գալիս, և նրանք անընդհատ սահմանափակվում են դասականով, նրանով ինչ որ արդեն իրենց շատ ծանոթ են։ Նորի հետ ծանոթացնելու համար ժամանակ է պետք, այդ ամեն ինչ անցկալվի, մարսվի, դրա համար այս 30 տարիները ես համարում եմ այդ առումով կորսված, որ դա չի արվել, բայց դա երբեք ուշ չի սկսել, որտեղ անընդհատ նոր սերունդ է գալիս, նոր թարմ ականջներով, թարմ ընկալումնությամբ, այնպես որ դա միշտ կարելի է սկսել, բայց պետք է հետևողականորեն շարունակել։ Հասարակությունը ինքը ձևավորում է այնպես, ինչպես նրան ձևավորում ենք։ Օրինակ, տեսեք, եթերը այսօր համեմված է այնպիսի հաղորդումներով, որոնք իրենցից արժեք չեն ներկայացնում, այլ ընդհանրապես կարծես արատավորում են հասարակությանը և հենց արատավոր հասարակություն են ստեղծում։ Ինչ անելիքներ ունի այսօրվա մտավորականը, արվեստագետը այս առումով, այս բացը լրացնելու առումով, արդյոք նա չպետք է աղաղակի, խոսի իր ճիչը, բարձրացնի, որպիսի իլուր աշխարհի և իլուր իշխանության, որպիսի կարողանան այս ամենը կարգավորել, և արդյոք լռելը, համակերպվելը, ինչ որտեղ մենք տեսեք ունենք թեկուս դերասաններ, թատրոնի և կինոյի նշանակալի ազդեցություն ունեցող հայտնի սիրված դերասաններ, ովքեր այսօր ասում են դե ապրել է պետք և նկարահանվում են այնպիսի սերիալներում, որոնք ոչ այնքան հայեցի կյանքն ու կենցաղն են ներկայացնում աշխարհին և վնասակար են շատ։ Եվ վնասակար են։ Ինչ անելիքներ ունի այստեղ հայ մտավորականը, հայ արվեստագետը, հայ մարդը ընդհանրապես։ Դե անելիքները շատ են, բայց այդ մտավորականի արվեստագետի խոսքը պետք է գնահատվի, պետք է լսվի, հարգվի։ Մեծ մասը իսկական արվեստագետների անդադար ձերածած խնդիրները տարիներով բարձրաձայն են, բայց պետությունը իրեն շատ հարմար դիրք է բռնել, որ ես չեմ խառնվում, մասնավոր հերոստատեսություններ են, մասնավոր կայքեր են, ազատություն է, դեմոկրատիա և ամեն ինչ կարող է լինել։ Բայց եթե այդպես շարունակվի, մենք անընդհատ կորցնելու ենք, անընդհատ հետ նահանջ է լինելու լայն առումով։ Ես բան չեմ ասելու, պետք է լինի նաև ժամանցային ծրագրեր, պետք է հումոր լինի, ուղղակի այդ ամեն ինչը պետք է արվի պրոֆեսիոնալ ձևով։ Այսինքն ամեն սկսած Կրկեսի ներկայացումից մինչև լուրջ Շեքսպիրի դրամա, դրան բոլորը պրոֆեսիոնալներ են չէ՞ զբաղվում։ Երբ որ դա լինում է արդեն սիրողական, անգրագիտությունը այդտեղ մտնում, բան բնականաբար, որ դա իր արտացոլումը հասարակության մեջ ստանալու է։ Պետք է զբաղվեն պրոֆեսիոնալները, այդքան թատերական ինստիտուտը սովորում են դերասաններ, ռեժիսորներ, սցենարիստներ, պետք է այդ երիտասարդներին ընդգրկել և ոչ թե պետք է անպայման շահույթ միանգամից հետապնդվի, որ միանգամից արագ գումար, հարստանար, դա միանգամից փշրում է արվեստի հիմքերը։ Պետք է, այսինքն, պատրաստ լինել երկարատև աշխատանքի, դա կարող է ավելի ուշ գնահատվել, կարող է ավելի քիչ գնահատվել ֆինանսական առումով, բայց պետք է հասկանանք, որ մենք աշխատում ենք հասարակության հետ, մենք ինչ-որ միսիա ունենք անելու կյանքում, միայն չպետք է մտածել շահույթի մասին։ Չի ասեմ, երևի ամեն դեպքում որոշակի վերահսկողություն պետք է, որտեղ այսպես եթե շարունակվեց, անընդհատ աղբը լցվելու է և հերոստատեսությունից, և ինտերնետից, տարիներ անցնում են և ես տեսնում եմ, որ ոչ մի քայլ չի արվում այդ ուղղությամբ, որպեսզի մաքրվի դաշտը։ Ես բանի կողմնակից չեմ այդպես արգելակների բաների, ուղղակի պետք է որակյալը գերակայի, որակյալը երբ որ գերակայի, այդ հազվադեպ ինչ-որ շեղումները, բաները, դրանք չեն երևա և եղանակ չեն ստեղծի։ Իսկ ըստ քեզ հայի
այն տեսակը, որը և ներկայանալի պետք է լինի, և մրցունակ պետք է լինի, հայի կերպարը, ինչպես դուք կբնորոշեիք, հայի կերպարին, այսօրվա հայի կերպարին և իրական մեր պատկերացվելիք հայի կերպարը։ Հայը այնքան հարուստ է ինքը իր տեսակներով, իր դրսևորումներով, մենք փոքրաթիվ ենք, բայց այնքան բազմազան ենք, որ հիմա ինչ-որ մի հատ կերպար կարող աչքիս առաջ գալ, ես իրան նկարագրեմ, բայց դա հաստատ ունիվերսալ չի լինի։ Մենք շատ հետաքրքիր ժողովուրդ ենք, նույնիսկ մեր այսքան փոքրիկ Հայաստանի տարբեր տեղավայրում, ասենք Արցախում ապրող հայը, Լոռիում ապրող Սյունիքում, շատ տարբեր ենք, բոլորը ունեն իրենց համուհոտը, իրենց հումորը, իրենց բարբառը, և շատ դժվար է այդպես ունիվերսալ, կամ նույնիսկ Երևանում, մի քանի սերունդ Երևանում ապրած հայեր, բայց նայում ես, թե ինչքան տարբեր են իրենց, թե արժեքով, թե դավանած արժեքներով, թե իրենց կենցաղային վարվածով, դրա համար շատ դժվար է։ Ու ինձ թվում է անշնորհակալ գործ կլինի, որովհետև մի բան կնկարագրեմ, այն մնացած տեսակները հայերի կնեղանա լսելուց։ Շատ լավ։ Բայց ընդհանուր բաներ իհարկե կա, մեր ժողովուրդը շատ ներողամիտ է, շատ բարի է, երբեմն անթույլատրելի աստիճան ներողամիտ է, այսինքն ներում ենք այնպիսի բաներ, որը որ ներելի չի և որը որ մեր բոլորիս վնաս է տալիս, բայց ներողամիտ ենք, շատ շուտ, բայց նաև շատ հարցերում ոչ միաբան ենք, ամեն մեկը իր կողմն է քաշում և խանգարում է ինչ-որ ազգային հարցեր լուծելու հարցում, այսինքն ահագին և դրական կա, բացասական կա, սկսած խորենացու նկարագրումից մինչև հայոց պատմության ողբի մեջ, մինչև այսօր հայի մեջ շատ բաներ չի փոխվել, նույնն ենք մնացել։ Իսկ կարելի ասել, որ պատմությունից դասեր չենք խաղում և գենը միգուցե իրենն է անում, ինչպես կարելի է բնորոշել, տեսեք մենք թերթում ենք պատմության էջերը և անընդհատ զգում ենք, որ նույն սխալներն են եղել դարերի վեր, որի հետևանքով մենք ունեցել ենք և մեր պատմական հայրենիքի տարածքների կորուստ և մեր հերոսների, մեր մեծ հայերի հետ, մեծ բարձբունի մաստով հայերի հետ հավուր պատշաճի և իրենց վաստակին արժանի չենք մատուցել իրենց կենդանության օրոք, միգուցե ընդհակառակը և տանջել ենք և բանտախուց ենք նետել, այո, միայն մահից հետո ենք սիրել, այստեղ ինչն է հիմքը, ինչը կարելի է դնել հիմքում, ինչու մենք չենք կարողանում դասեր առնել պատմությունից։ Միջարդ է ձեր ասացը արվեստի բնագավառում էր այդպես, շատ հայերի մեծ արվեստագետների կենդանության նրոք չեն գնահատում, հետո մահից հետո ասում են, ով շատ մեծ էր, սկսում են վերհիշել իր առած գործերը, գնահատել, բայց կյանքի ընթացքում կամ նեղացնում են, կամ Հայաստանից գնում են, շատ են այդպեսի դեպքեր եղել։ Չգիտեմ, դա էլ է երևի մեզ բնորոշ, որ այսպես, երբ որ մեր կողքն է այդ մարդը, դժվար է, դժվարանում ենք իրեն մեծ արել, իրեն բաներ, իսկ ասենք այդ մարդիկ, եթե իհարկե ադեկվատ մարդ է, որ փառասեր չէ, շոյված է զգում, երբ որ ինքը ինչ-որ մի բան անում է արժեքավոր, եթե ասում եմ, նորմալ մարդ է, դա այդ գովեստ մեծարում է, միայն նպաստները է, որ նա ավելի լավ աշխատի, ավելի շատ արժեքներ ստեղծի, իսկ երբ որ չի դինահատվում, օրինակ Արշիլ Գորկու մասին է վերջերս կարդում, որ ինչքան ինքը ծանր պայմաններում է ապրել, և այստեղ և Միացյալ Նահանգներում, այստեղ Ասրար Արմեցյան Հայաստանում և այնտեղ աղքատության եզրին է եղել և փաստորեն ինքնասպան եղել, բայց այսօր իր կտավները վաճառում են 100 հազարավոր դոլարներ և ամեն մեծահարուստ հայ ձգտում է այդ կտավը գնել և իր տանը կախել, որ տեսեք, ես հայրենասեր հայ եմ, բայց կենդանության օրոք այդ մեծ նկարիչը ինչ ծանր պայմաններում է ապրել։ Եվ այդպիսի օրինակներ շատ կան, բայց պետք է այդ, որ ասում եք, դաս չենք քաղում դարերում մեր պատմությունից, վերջապես պետք է դասը քաղենք, ինչքան կարելի է նույն դասարանում մնալ։ Իսկ հայրենասիրությունը, տեսեք, ասացիք հայրենասիրությունը, իբրև ուզում են Երևալ հայրենասեր Արշիլ Գորկու ամենաթանկ կտավը իրենց հյուրասենյակի պատում ունենալով, իսկ ո՞նց բնորոշենք այսօրվա հայի հայրենասիրությունը, ո՞րն է իրական հայրենասիրությունը և մերօրյա, մեր ժամանակակից հայի հայրենասիրությունը։ Ես որ պարզ բանաձև ասեմ, երկար չծավալվեմ, ամենամեծ հայրենասիրությունը հայրենիքում ապրելն է իմ համար, այսինքն չլքել կոտուն է, Հայաստանը չլքել, որովհետև մենք ինչ ունեցանք այս 30 տարվա ընթացքում, այնքան Հայաստանը փոքրացավ մարդկային ռեսուրսի առումով, այնքան ու շատ արժեքավոր մարդիկ գնացին, որ իրենց խելքը, տաղանդը, ամեն ինչը կարող են ծառայացնել Հայաստանին։ Մեր երաժշտության ասպարեզում դա շատ ակնառու երևում է, և կատարող երաժիշտներ, և ստեղծագործողներ շատ-շատ գնացին, կան մարդիկ, որոնք որ
օբյեկտիվ պատճառներով գնացին, ասենք կյանքի բերումով կամ ամուսնանալով այդպես կյանքը այդպես դասավորեց, բայց շատերը գնացին, ես ոչ մի քիչ չեմ մեղադրում, բայց շատ ցավալի է այդ պատկերը տեսնել, անընդհատ գալիս են նոր տաղանդավոր երեխաներ, բայց նրանց մեջից մի զգալի հատված հետո Հայաստանից գնում է, փորձում են կապ պահել, բայց ամեն դեպքում եթե իրանք մնային Հայաստանում, Հայաստանը շատ ավելի հզոր ու ծաղկուն կլիներ։ Ես պարզ բանաձևը կասեմ, քո տունը սիրելը, քո հողը սիրելը, քո հայրենիքում ապրելը։ Ինձ երբեմն մարդիկ կան տեսնում են, ասում են դու դեռ ստեղ ես, մնացել ես Հայաստանում, ասում եմ իսկ ինչի պետք է գնամ, իջա, որ սա իմ տունն է, իմ պապերի հայրենիքն է, ես չեմ կարող։ Եղել եմ դրսում քանի անգամ և հնարավորություն եմ ունեցել մնալու և այսօր կա հնարավորություն։ Եվ գնահատված լինելու։ Գնահատվածը այդպես միանգամից չի լինում, երկար տարիները պետք են տեղ ապրել, բայց ահագին հարցեր ավելի հեշտ է լուծվում, բայց միևնույն է, ես ձեզ նաև խոստովանում, որ չեմ կարողացել ստեղծագործել Հայաստանից դուրս, եղել է ամիսներով մնացել եմ, փորձել եմ, գրել եմ, ջնջել եմ, բայց ինչ որ այնտեղ արել եմ, բոլորը չեմ պահպանել, չի ստացվել։ Ամեն դեպքում ինչ որ այս արվեստի շունչը բանը այստեղ կա հայի համար։ Իտալացու համար Իտալիայում կա, բնական է ստվում։ Հայաստանը ոգեշնչում է։ Ոգեշնչում է, այո, այդպես է կարող ենք ասել։ Միգուցե արյան կանչն է գենի։ Արյան կանչն է։ Արյան կանչը։ Կա այդպիսի բան կա, դա այդպես հուզական խոսքեր չեն, դա ռեալ կա, ես ինձ վրա զգացել եմ։ Այսինքն դուք հայրենիք այնքան սիրում եք, որ չեք պատրաստվում երբևէ լքել։ Չեմ պատրաստում, չեմ։ Չեմ պատրաստում և իմ համար շատ կարևոր է, որ իմ երեխաներն էլ հայ լինեն, հայերեն խոսան, հայերեն մտածեն, հայ միջավայրում ապրեն, դա իմ համար շատ-շատ կարևոր հարց է։ Իսկ ձեր խոսքը, խնդրում եմ ուղեք հայ այսօրվա երիտասարդին, որը և Սփյուռքում է ապրում, և Հայաստանում է ապրում, ինչ ունեք ասելու հայ այսօրվա երիտասարդին։ Սփյուռքում ապրող հայ երիտասարդին, ով որ իրոք ապրում է հայկական արժեքներով, խորդ կտամ կոշկանեմ, կունե տարվա մեջ մի որոշ ժամանակ անցկացնել Հայաստանում, որովհետև հնարավոր է, որ գա գնա և այնպես կապվի Հայաստանի հետ, որ տեղափոխվի Հայաստան։ Մենք այսօր Հայաստանում ունենք բազմաթիվ ազատ տարածություններ, որտեղ կարող են նոր քաղաքներ, նոր գյուղեր հիմնադրվել, մենք ունենք հրաշալի բնություն, հրաշալի ջուր, հրաշալի օդ։ Երևանում, երբ որ ամառը գալիս են, դա չի զգացվում, որովհետև Երևանը շատ շոգ է, թթվածինը շատ քիչ է, բայց երբ որ Երևանից դուրս ես գալիս, դրախտավոր է Հայաստանը, և ափսոս է հայ լինել և քո կյանքը չապրել այս դրախտավայրում։ Ես այդպես եմ մտածում, կոշկանեմ, որ Հայաստանի հետ կապը պահեն, իսկ Հայաստանում ապրող մարդկանց կխնդրեմ, կհորդորեմ, որ Հայաստանը այդպես հեշտությամբ չլքեն, եթե այն ծայրահեղ վիճակը չի, որ լինել չլինելու հարց է, մնան Հայաստանում, որովհետև սա մեր հայրենիքն է և երկրորդ հայրենիք մենք չենք ունենալու սա ամերը, այդպես։ Ես իմ օրինակով կարող եմ դա ասել, որտեղ ես երբեք չեմ էր մտածել Հայաստան լքելու մասին, այդ ասելու իրավունք ունեմ երբ։ Դուք տեսնում եք, որ ապագա Հայաստանը այնպիսին կլինի, որպիսին երազում էիք, որ ապրեն ձեր զավակները, այսինքն այն հայրենիքը, որը ձեր երազանքի հայրենիքն է, որտեղ կցանկանայիք, որ ապրեն ձեր զավակները, հույս ունեք, թե տեսնում եք այդ տեսլականը կա։ Հույսը միշտ կա, բացի հույսը պետք է աշխատել այդ ուղղությամբ, ամեն մեկը իր գործը պետք է լավ անի, փորձի դրանից դուրս ինչ-որ որոշակի հասարակական հարցերով էլ օգտակար լինի, անպայման, բայց դա այդպես վերևից չի տրվելու, դա տարիների աշխատանք է, այն երկրները, որոնք, որ մենք այսպես բարի նախանձով ենք նայում, որ կայացած հզոր երկրներ են, այդպես քարը քարին վրա դնելով աստիճանաբար հասել են այդ բարեկեցությանը, այդ օրենսդրական բոլոր կարգավորումներին, դարձել են, դե մենք էլ փոքր, որպես փոքրիկ պետություն, էլի կարող ենք շատ ավելին հասնել, քան թե հիմա կա, հիմա մեր պոտենցիալի քանի տոկոսն է, երևի մի քանի տոկոսն է օգտագործում ընդամենը։ Մենք, եթե ճիշտ կառավարում լինի, ճիշտ հիմքերի վրա դրվի, մենք հայերս և աշխատասեր ենք, և խելացի ենք, տաղանդավոր ենք, ուղղակի պետք է այդ ամեն ինչը ճիշտ համակարգվի, իսկ այս տարիների ընթացքում, որ դա չի արվում, դա ի վնաս և հետ են գնում ենք շատ հարցերին։ Շատ շնորհակալություն հետաքրքիր և բովանդակային զրույցի համար, հուսամ հետագայում ևս կունենանք հնարավորություն ձեզ հետ զրուցելու։ Իսկ այս պահին սիրելի ընթերցող Գարեգին Նշտեհի խոսքերը ուղված հայ մտավորականին, այլազան են ընթերցող պաշտվողական հայ մտավորականի հոգևոր դիմադրությունները։
Մեկն այդ փախանգից հոգևոր ստրկություն է քարոզում, հորդորելով հայությանը ապրել խոնարհության հովտում և էլ չերազել անկախության մասին։ Երկրորդը գտնում է, թե Թուրքից լավը բոլշևիզմն է, որի կարմիր փորձարկությունների համար հայությունը հավատարմորեն պիտնյութ էր մատակարարին։ Երրորդը կենթանի հողմացույց է, և այս է, և այն։ Չորրորդը չգիտի, թե ինչ է ուզում, ամեն ինչ է և ոչինչ։ Հինգերորդը նույնն են բոլորն էլ էությամբ ստրկամիտ, տկար, պարտվողական։ Սրանք կուզեն ապրեցնել հայությանը որպես կենթանի ողորմելիություն արտաքին ողորմություններով։ Խոսեք հետները, լսեք իրենց և պիտհասկանաք սրանց խորշակահար հոգին, որ մատնում են իրենց ամեն մի խոսքի ու շարժու ձևի մեջ։ Սրանք ասում են, եթե ամեն ինչ դեռ կորած չէ, եթե կարելի է և պետք է որևէ բան անել հայ ժողովրդի ճակատագրի դաժանությունը մեղմելու համար, այդ պիտարվի վաղվա սերունդների ձեռքով և ոչ մեր, որովհետև այլևս չենք ուզում մեր կերն ու հանգիստը զոհաբերել։ Օ, այդ երեսպաշտ ու անարի արարածները, եթե սրանք հնարավորություն ունենային հայ ժողովրդի գոյությունը զրնգ դրմի վերածելու և տրամադրելու իրենց հոգեպես հաշմ և դյուրասեր սերնդին, այդ վերջինի հացն ու անդորը ապահովելու համար չպիտի նեղվեին ասելու մեզնից հետո թեկուզ ջրհեղեղ։ Ստեսություն, կհանդիպենք հաջորդի։